այդ շրջանակների, որը նման հայտարություն են անում, կամ չեն պատկերացնում իրավիճակը, կամ հատուկ Արցախասպան քաղաքականություն են վարում, ուրիշ ոչ մի բան։ Մենք ուղարկել ենք հումանիտար օգնություն։ Ուկրաինան Ադրբեջանին օգնում են զենքով, վարձկաններով, մահեր սփռում Արցախում ժամանակին, ուկրաինական պետությունը, ոչ թե ժողովուրդը։ Այդ ժամանակ բա ինչ էք մարդիկ սսկված էին և այսպես պապանձված էին նրանց լեզուն, բա ինչի՞ չէին խոսում։ Իսկ մենք պատասխանում ենք դրան պարզապես մարդասիրական օգնություն տրամադրելով, սա տարբերություն է քաղաքակրթական։ Մենք մաղ չենք արաքում այլ երկրներ, նայն օգնություն, գտասրտություն, և դա մեր անկախտելի իրավունքն է, օգնել մարդկանց, ովքեր ծանր վիճակում են։ Ինչ կա տեղ, իսկ Ադրբեջանը բնական է, ամեն անգամ, երբ նույնիսկ Արցախի անունն է ուսում, այդպես է անում, հետևաբար սա մեր սուվերեն պարտականությունը, սուվերեն իրավունքն է, օգնել նրանց, ու մենք համարում ենք, որ ճիշտ է, կրկնում եմ, ի տարբերություն Կիևյան իշխանություններին, մենք մարդ չենք տարածում Ուկրաինայում։ Այն, որ Արցախի հետ ինչ տեղի ունեցավ, սա նաև մեղքն է ուկրաինական վարչակազմի, լավ չենք խոսում դրա մասին, մենք ուղղակի օգնություն ենք տրամադրում, և որևէ մեկը իրավունք չունի այդտեղ մեզ մեղադրելու։